Տեղեկացանք Վաղ Առավոտյան։ Վտանգը մեծանում է ադրբեջանցիների Սիսիանից հեռու են 10 կիլոմետր։ Բումժամ կետրուն գրում է. Ադրբեջանական զուգորձողությունների հետևանքով Հայաստանի Հանրապետության զուստորաբաժանումները դուրս են բերվել 4 մարտական դիրքերից։ Դեպքը տեղի է ունեցել Սիսիանի պալիգոնների մոտակայքում, որի հարևանությամբ գտնվում է Սիսիանի շրջանի Նորավան գյուղը։ Վարչական ղեկավար Սլավիկ Պապյանը Փաստինֆոյի հետ զրույցում հաստատեց տեղեկությունը, որ ադրբեջանական կողմն առաջացել է մոտ 2 կիլոմետրով։ Ինչքան մոտենում են, այնքան վտանգը մեծանում է։ Սարսափելին այն չէ, որ մեր գյուղի մոտակայքում էին, այլ այն, որ մեր երկրում են։ Կապ չունի որ տարածքում։ Հստակ կիլոմետրերով չեն կարող ասել, բայց առաջացել են մոտ 1-ից 2 կիլոմետր։ Մայիսից դեռ մտած էին այդ տարածքում 3-ից 4 կիլոմետրի չափով։ Մինչև 2 կիլոմետրով գրկին առաջացած ադրբեջանցիները գտնվում են Նորավան գյուղից ընդամենը մոտ 10 կիլոմետր հեռավորության վրա, դիրքերից հետ քաշվելուց հետո, ըստ Պապյանի, հայկական տեխնիկայի մեծ մասը հանվել է, 1-2-ը մնացել։ Տարբեր տեղեկություններ կան նաև մնացած ռազմամթերքի մասին, սակայն վարչական ղեկավարը չցանկացավ մեկնաբանել։ Ինչ որ նեղարանք է եղել, մեր պոստերը տեղադրված են եղել երկու կողմից, իրենց տեղադրված պոստերի արանքում։ Պապյանը խուսափում է խոսել ռազմական թեմայից, սակայն հայտնեց, որ գյուղում 3 կրակոցներ չեն լսել։ Նրա փոխանցմամբ գյուղից կան նաև ծառայողներ, ովքեր դեպքի վայրում են եղել։ Վարչական ղեկավարը ևս դեռ մայիսին հերթապահել է նույն դիրքերում։ Խնդիրը միայն անմիջապես մեր գյուղի հետ չի կապված, չնայած մեր տարածքներն են։ Ի վերջո այդ հարցերը պետք է լուծվեն ու դա ես չպետք է անեմ։ Պետք է պետական որոշում կայացվի։ Անհատապես չպետք է լինի այլ կազմակերպված ու նպատակադրված։ Ինձ համար սիրտ ճաքելու աստիճան ծանր է, երբ նայում եմ տարածվող վիդեոները։ Ինչ վիճակ է ու դա առաջին դեպքը չի, որ տեսնում ու լսում ենք։ Սա շատ ծանր է, շատ բարդ է, բացատրությունը ես չպետք է տամ։ Պապյանը նշեց, որ պետք էր ամրաշինական աշխատանքներ իրականացնել ու ամեն հնարավոր ու անհնար ձևով այնպես անել, որ ադրբեջանական կողմը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք չներխուժեր, մինչև պաշտոնական սահմանազատումն ու սահմանագծումը։ Մենք բավականին ժամանակ ունեինք դիրքերը ամրացնելու համար։ Երկրորդը պետք է ի վերջո հասկանանք, որ եթե խոսքը պետական սահմանին է վերաբերում, ապա կոնկրետ քայլեր պետք է արվեն։ Եթե սահմանազատում ու սահմանագծում չի արվել, չի որոշվել, որ թվականի քարտեզով է արվելու, այդ դեպքում մենք սահման չունենք, ուրեմն որտեղ ուզեն կմտնեն։ Այսինքն ինչ որ դիրքորոշում պետք է ունենանք։ Գոնե սովետի քարտեզը վերցրու, ասա այս կողմով չես անցնելու։ Հետո պաշտոնական կանենք։ Եթե կհասնի քեզ, այդ ժամանակ կորոշվի։ Այսօր ամբողջ բարձրունքներին տեր են կանգնել։ Վարչական ղեկավարը հավելեց, որ այս քայլերից ենթադրվում է մի բան. Ադրբեջանական կողմը առաջ է քաշում Միջանցքի հարցը։ Իրենք ճանապարհ չեն ուզում, Միջանցք են ուզում, այսինքն ուզում են իրենք վերահսկեն։ Դա էլ է պարզ, ինչ է նշանակում։ Իսկ եթե միայն ճանապարհի խնդիրն է, չնայած ես ազգայնական եմ, դեմ չեմ, մաքսակետ դնենք, գնան, գան, բայց Միջանցք կոչվածն այլ բան է։ Պապյանի փոխանցմամբ գյուղի բնակիչները միշտ էլ ակտիվ մասնակցություն են ունեցել ռազմական գործողություններին։ Կամավորները միշտ պատրաստ են պաշտպանել գյուղը։ Նորավանը ռազմականացված գյուղ է։ Գյուղում սահմանային հատվածում սադրանքներ պատերազմի ավարտից հետո գրեթե չեն եղել։ Մեր մոտ հիմնական սահմանը հսկայական է։ Դրանք արոտավայրերի ու խոտհարքերի հետ են կապված։ Փառք Աստծո, բնակավայրերից հեռու են։ Խնդիրը անասնապահերի հետ պետք է լինի։ Առաջանալու դեպքում, բայց գյուղացիները այդքան հեռու չեն գնում, որ խնդիր առաջանա։ Նույնը մեր հարևան գյուղում է։ Սահմանն այնտեղ է շարունակվում։ Բնակիչները ձգտում են, որքան հնարավոր է գյուղին մոտ տարածքներում կենթանիներին արոտի տանեն, ադրբեջանական զինծառայողների հետ ուղիղ շփումներից խուսափելու համար։